Շատ լավ, եւս մեկ հարց, բացի անդրադառնալուց կնես Արամ ջան, համերդերն համերդերը նախատեսված Ռուսաստանի մի քանի քաղաքներում։ Սա արդեն նոր համագործակցության եզերի կապերն են։ Արցախ Հակոբյանը առաջին ռազմավարական քայլերից է, որովհետեւ նա ինչ-ինչ կարողանում է, այսպես Հայաստանի սահմաններից դուրս համերդեր կազմակերպել։ Եվ ոչ միայն Արտյոմի, չմոռանանք մնացած տղաներին, մի քանի չէ, 13-14 համերդ Ռուսաստանով եւ հիմա խոսում ենք համաձայնության ենք բանացությունների մեջ ենք եվրոպական մի քանի քաղաքների հետ, այսինքն խոսքը գնում է 6 կամ 7 համերգի մասին, եւ աստված առաջ մենք հիմա մեր առաջնային խնդիրը իսկապես Միացյալ Նահանգներում ունենալ, վերջապես ունենալ ՄԵՆԱ համերգ, որտեղ ես մինչև հիմա չեմ ունեցել ՄԵՆԱ համերգ։ Եթե քիչ մի քանի տարի առաջ իրար հետ էինք Ամերիկայի Միացյալ Նահանգներում հենց կոնտակտացում, եւ ես քեզ համերգի կարգախոս հուշեցի, ասեցի աֆիշայի վրա կարելի գրել Արամ է, չգալացողին Հարամ է։ Սոֆին է արցնում, սպասում են շրջագայություններ մարզեր Հայաստանում եւ մասնավորապես Դիլիջան։ Դիլիջան, Ռոբիկջան, Դիլիջան։ Ես դեռ ոչ երևի, ես շատ եմ շրջագայել մարզերով ու շատ սիրում եմ ես մարզերի դժվարությունների հետ կախված։ Ահա որ շատ դժվար է, շատ ավելի դժվար է, քան երբ որ դու երկրից բացակայում ես, ինչ որ ուրիշը հավատացեք, որովհետև ինձ մոտ եղել է, որ ես 2 ամսվա մեջ ունեցել եմ 36 ՄԵՆԱ համերգ Հայաստանի բոլոր մարզերով, եւ այդ ամեն ինչը մեքենայով, այդ բոլոր համերգները եղել է, որ ես ունեցել եմ համերգ, ասենք թե Եղեգնաձորում, ու հենց համերգից հետո մեկնել ենք մեքենայով Ղարաբաղ, որպեսզի այնտեղ տանք 2 համերգ եւ գիշերը նորից վերադառնանք, որովհետեւ մյուս օրը մի խոսքով տենց ինքը մի քիչ դժվար է, եւ կարծում եմ մի քիչ։ Իսկ այս մենք ամենը Ռուսաստանում կենթանի նվագակցությամբ է լինելու։ Այո, երաժիշտներ կոյդ լինելու են։ Երաժիշտները լինելու են պարտադիր եւ Եվրոպայում եւ Ռուսաստանում, ու ես աշխատում եմ, որ առհասարակ արդեն այսօր է, ասեմ, մինչեւ օգոստոս ամիս այդպես պլանավորած է ու վերջանում է հիմա այսօրվա դրությամբ Լիբանանում 2 ՄԵՆԱ համերգով, այդ արդեն օգոստոս ամսին, որը որ պայմանավորվել էին անցած տարի հոկտեմբեր ամսին։ Ռեգիոնում անհանգիստ է, ինձ թվում է լուրերին հետևում է, չէ՞։ Հետևում եմ, եթե մարդիկ հայտնել են, ի դեպ ասեմ, որ փետրվարին պետք է լիներ այդ համերգը, քանի որ անհանգիստ է, տեղափոխվեց օգոստոս, իրենք հույս ունեն, որ միջև այդ կկարգավորվի։ Միգուցե քո գալով այնտեղ համերից հետո հանդարտվի։ Աստված ծաղկել է։ Հարցադրումներում կան անձնական բնույթի հարցեր, Արամ ջան, երբ ես ամուսնանում, հավերժական հարցերից մեկը, որին տրամաբանական պատասխան ընդհանրապես հիմա չկա։ Օրերից մի օր։ Օրերից մի օր։ Հարցնում են նաև, արդյոք Արամ է, ձեր երկացանքում քեզ համար վերնագրով երկ ունեք։ Քեզ համար ունեք այդպիսի երկ։ Քեզ համար։ Այդպես կոչված է։ Չէ, իր համար չէ, ուղղակի այդպես։ Երկը, որ կոչվում է քեզ համար։ Կա երկ, որը կոչվում է ապրում եմ քեզ համար։ Կարող է ի՞նչն է։ Ուղղակի։ Դուք պարզապես հետաքրվում են։ Այդ չկա լինի։ Մենք չկարողացանք պատասխանել այդ հարցին, որովհետև ծանոթ չեք ամբողջանքին, բայց ինձ թվում է այն վերնագրված, այսպես չգիտեմ, ավատարով ներկայացված մեր հերոստադիտողը կամ հերոստադիտողուհին, ասենք այդպես, կարող է դա ճշտել Սալովակե կա կարծեմ, չէ՞, թե՞ չէ։ Չէ։ Չէ, դի խառնեցի։ Դե ինչ, փաստորեն 20-ը Տեսալովակ նոր CD պատրաստում է համերդներ, այսինքն քո բուրն գործնեությունը չի դադարում եւ ընդհանրապես գնալով ավելանում է։ Այդքան բերը դժվար չի տանել արա։ Հաճելի է։ Հաճելի է։
Շատ հաճելի է, իհարկե, երբ որ ունես նոր մտահղացումներ, երբ որ ունես ցանկություն մեծ աշխատելու, դա նշանակում է, որ միտքդ հանգիստ է, մեջդ հանգիստ է ու դու պատրաստ ես աշխատելու, դա շատ լավ է։ Բոլորին ցանկանում եմ, որ հենց այդ ստեղծագործական այդ վիճակը բոլորի մոտ լինի։ Եվ քո մեր մոտ նաև սկսնակ կատարողներ են լինում, արդեն քո այսպես ասած ստաժավոր աշխատանքային ստաժի դուրս եկած քո խորհուրդը սկսնակներին, ինչ պիսի ճանապարհ հարթ են ընտրեն, գնան? Ախր սկսնակներին էլ պետք է առանձնացնել, չի կարելի բոլոր սկսնակների մասին խոսել։ Չէ, հասկանալի է, այն ովքեր որ իրոք արժանի տեղ հետագայում կգրավեն մեր երկրում։ Ես չեմ ուզում խորհուրդներ տալ, ես ուզում եմ հաջողություն մաղթել։ Ամենակարևորը, որ ժողովուրդը իրենց սիրի։ Եթե ժողովուրդը իրենց սիրեց, իրենք պետք է ամեն ինչ անեն, որ այդ ցերը չկորցնեն ու կպնեն հենց դրանից։ Մարդիկ, ովքեր հասնում են ինչ-որ հաջողության ու իրենց թվում է, որ այդ հաջողությունը նրա համար է, որ իրենք են շատ լավը, այդտեղ իրենք արդեն սխալվում են։ Իրենք կարող են լինել լավը, բայց ժողովրդի սերը միանշանակ իրենց գնահատականն է քեզ պահում։ Իրական կյանքում և այն կերպարը, որը որ ծանոթ են երկրպագուն, շատ են իրարից տարբերվում։ Եվ որքանով է այն ամենունիվ այդ ժողովրդական սերը քեզ պարտավորեցնում ու սահմանափակում կյանքում։ Իհարկե սահմանափակում է և պարտավորեցնում է, այդ շատ լավ հարց տվեց Արամը, որովհետև ինձ ճանաչող ինձ հարազատ մարդիկ գիտեն, որ ես առասարակ կոմպլեքսավորվում եմ, իմ մեքենայից դուրս գամ, ինչ-որ տեղ մտնեմ կամ չգիտեմ, սուրճ մի տեղ ուզենամ խմեմ կամ ման գամ պարզապես ոտքով, ինձ համար դա շատ դա բարդույթ է ինձ համար, ես չեմ մեղադրում ոչ ոքի, այդ ես եմ մեղավոր երևի, որտեվ շատ ու շատ իմ կոլեգաների մեջ նման բան չեմ նկատել, իրանք ավելի ազատ են այո։ Բայց բեմը վերացնում այս աղ բարդույթերը։ Միանշանակ, ես կարող եմ երկու հոգու տեսնել դուրսը ու տենց չգիտեմ, ամա չեմ, բայց ասենք հազարավոր մարդկանց դեմ միանշանակ, դե բեմը ինքդ ինձ կախարդական։ Այսինքն պետական բուրդը սեփական հետ չես խառնում։ Ես ասում եմ, ես մի բան կարող եմ անձնական տպավորություններով կիսվեմ, Արամ, ես հիշում եմ քո առաջին այցը առասարակ հայկական հեռուստատեսության եթեր, ուղիղ եթեր, Մարինե Գյուլումյանի հետ տարիներ առաջ, երբ որ դու նոր առաջին քայլերը տեղում Բարի լույս Հայաստանում հյուրում կալվում էիր մեզ մոտ, ասենք այդպես գործընկերու։ Նորում հիմա եթե ես համամատում եմ, թե որքանով է դու փակ եւ ամոթխած, այդպես չասեմ բարդույթներով ոչտված, իսկապես ամոթխած, կարմիրում էիր խոսք ասելիս, տեսեք, եւ հիմա երբ որ ես տեսնում վստահ կայացած արդեն աստղ, որը որ գիտի ինչ է ասելու, գիտի ինչ է անելու, շատ լավ պատկերացնում է թե անելիքը, թե շատ լավ գիտի, թե հիմա հեռուստաէկրանի այն կողմը ինչ է հանդիսատեսը նստած, դա ակնհայտ փոփոխություն է։ Հիստում է եւս մի որոշ ժամանակ անց հետո նաեւ կասնի քեզ մոտ այդ բարդույթները համոզված։ Բայց եթե նկատես, հիմա էլ եմ կարմրում ուղղակի։ Ուղղակի, հա, ուղղակի։ Բայց ես կարծում եմ դա նորմալ է, որովհետեւ կոպվում ես, այդպես ասեմ, որ ժամանակի ընթացքում արդեն նույնիսկ ուղիղ եթերը քո համար դառնում է ոչ թե սովորական, այլ ավելի հաճելի, քան որ դու գնում ես ինչ-որ ձայնագրության։ Իսկապես դու որպես հաղորդավոր ես, չէ՞, կասեք դա որ այդպես է։ Ես ուզում եմ այլևս չեմ կարող աշխատել երկրում։ Այո, ուղիղ եթերը ես 5 ժամ ուղիղ եթերում եմ, այսինքն երկչի կենթանի կատարումը եւ հաղորդավարի ուղիղ եթերը, դա ինձ թվում է կարելի համեմատել, չէ՞, ինչ որ դες նույն հաճույքն է։ Եվ իսկապես կա այդպիսի բան, հաճելի է, ինչ որտեղ այդ էքստրեմալ լարվածությունը, որ слово в арабии вылетит не поймаешь, չէ՞, այդպիսի բան կա, ուզեն ասած, այնուամենայնիվ որ դու պետք է բոլոր դեպքերում միշտ կարողանաս այնքան զգոն լինես, որ ցանկացած նույնիսկ անսպասելի իրավիճակում, որով ընդ որում հայկական ուղիղ եթերը հավատա բավականին հարուստ է, այնուամենայնիվ կարողանաս ճիշտ դրսևորել։ Շնորհակալություն, որ եկար Արամներ, մեր ուր ազգիտոներ, իմ արև երկը այսօր ներկայացրեցինք ակորդում առաջին անգամ, եւ կարծում եմ դա այսպես սկիզբ է մի ճանապարհի տեսողակի, որը կտևի 1 ամիս, ամիս ու կես, միգուցե այդ ամենը կախված արդեն ձեր ակտիվ քվեարկությունից։ Այսքանը, շնորհակալություն։ Դե ինչ, իսկ մենք երեքով այսպես տեղեքով եզրափակենք այսօրվա հաղորդումը, հարգելի տեսողներ, շնորհակալություն, որ մեզ հետ եք, շնորհակալություն հարցերի համար եւ ընդհանրապես որ օգտվում եք akord.am-ով, մնացեք մեզ հետ, մենք ձեզ սիրում ենք եւ աշխատում ենք ձեզ համար։ Ձեզ հետ էին Արամ Չախոյան եւ Արտուր Օվանիսյան։ Լավ եղեք։